Անհետ կորած Արման Աշպախյանի հայրն եմ։ Այսօր այստեղ ինչ ակնկալիքով եք եկել, ինչ հույս ունեք, հա, ինչ ուղերձ ունեք եվրոպացի առաջնորդներին։ Մենք նախ ասեմ, մեր հույսը ոչ մի անգամ չենք կորցրել։ Այսօր եկել ենք խնդրանք պահանջով, որ Եվրոպայի առաջնորդները ուշադրություն դարձնեն այս շատ ամենակարևոր երևի թե խնդրի վրա, մարդասիրական խնդիրն է երևի թե ամենակարևորներից մեկը, որ առանց այս հարցը լուծելու կարծում եմ, որ խաղաղության կամ ուրիշ թեմաների մասին ոչ թե ավելորդ, այլ ինչ որ տեղ էլ անիմաստ ալնում, որովհետև մեր իրավունքները ոտնահարելով խաղաղություն ստեղծել, կարծում եմ, որ այդքան էլ ճիշտ չի։ Իսկ Հայաստանի իշխանություններից որևէ ակնկալիք, հույս ունեք։ Ակնկալիք, դե դիմել ենք ամեն անգամ, շատ ենք եղել է հանդիպումներ, ուղղակի իմ կարծիքով այս հարցը երևի թե ավելի շուտ եվրոպական կառույցների ղեկավարներն են ի վիճակի լուծելու, քան թե մեր կառավարությունը, իմ կարծիքով։ Ձեր որդին երբ է, հա, իր հետ վերջին անգամ խոսել, ինչ Խոսացել եմ, խոսացել եմ օգոստոսի, հոկտեմբերի 14-ին, 20 թվական։ 20 թվականին։ Եղել է 2.5 ամսվա, 2 ամսվա ծառայող։ Խոսալուց տենց բան չի ասել, ինչ որ միշտ ասել է լավ է, ոչ մի բան չկա, ամեն ինչ նորմալ է, այդտեղ ամսի 14-ին երեկոյան վերջի զանգն ա եղել, խոսացել եմ իր հետ, ու էլ տեղեկություն չունենք։ Ընդհանրապես որևէ լուր գերի ընկնելու կամ Խոսում են, տենց հիմնական տենց փաստ չկա, բայց խոսակցություններ կա, որ զինվորներ են ասում, որ գերի է եղել, մեկն ասում է եղել է, մեկն ասում է չեմ տեսել, սենց է, բայց որ ինչ որ մի բան 100%-անոց փաստ, տենց չունենք։